Մեր մոլորակը մեր հոգածության կարիքն ունի։ Վերջին 50 տարիներին Եվրամիությունն իրականացրել է բնապահպանական լայնածավալ միջոցառումներ և ներդրվել են նոր մոտեցումներ, ինչպես միության անդամ, այնպես էլ հարևան երկրներում։ Հայաստանում նույնպես Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացվում են բնապահպանական բազմաթիվ ծրագրեր, փորձելով նվազեցնել կլիմայի գլոբալ փոփոխությունների ազդեցությունը։ Նոյեմբերյանում և Սպիտակում նախաձեռնվում են անտառների վերականգնողական աշխատանքներ, վարդեն 50 վերականգնվում են արոտավայրերն ու անտառները, ինչպես նաև կատարվում է գետավազանների շրջակա միջավայրի էկոհամակարգային պահպանություն։ Ցուցաբերում է ինստիտուցիոնալ աջակցություն բնապահպանության նախարարությանը։ Մենք միասին կարող ենք ստեղծել անվտանգ և առողջ շրջակա միջավայր։ Հոգանք մեր մոլորակի մասին։